Պարոն Սարգսյան, տեսեք, ամեն անգամ այս վերջի տարիների ընտրությունների հետ կապված միշտ խոսում է, որ պետք է ընդդիմությունը միավորվի, մեկ ճակատով հանդես գա, գուցե մեկ ցուցակով, բայց տեսնում ենք, որ ամեն անգամ չի ստացվում, գնալով, օրինակ 21 թվականի համեմատ այս տարի ավելի շատ մանր ուժեր կան ընդդիմադիր իրենց համարող։ Ինչու նախ չի ստացվում ընդդիմադիր ուժերի միավորումը, արդյոք իսկապես ներ ընդդիմադիր ամբիցիաներն են, որ թույլ չեն տալիս, եւ էլի այդ պառակտումը զգացվում է, էլի հիմա հակամարտությունը է սկսվել ձեր թիմակիցների եւ Ռոբերտ Քոչարյանի թիմակիցների միջեւ, բայց մի փոքր նյուանս կա, ոչ այդքան ուղիղ ձեր, այլ ձեր փեսայի Միքայել Մինասյանի թիմակիցների ու Քոչարյանի միջեւ այդ բանը, այդ պատերազմը նորից վերսկսվել եւ Մինասյանի թիմակիցների այդ հարձակումները նաեւ ձեզ են վերագրում։ Նախ սրա մասով ինչ կասեք, դուք կապ ունեք իրենց հետ, կապ չունեք եւ ի վերջո ինչու չեք կարողանում լեզու գտնել Քոչարյանի հետ կամ ինքը ձեր հետ։ Դեք նախ ես բոլորի հետ կապ ունեմ եւ իմ գործելաոճը մի քիչ ուրիշ է։ Ես որևէ մեկին ոչինչ չեմ պարտադրում։ Իմ գործընկերներին հարցրեք, իրենք կասեն։ Բայց լուր հետևում եք, որը գուցե Այո, իհարկե, ոչ միայն հետևում եմ, փորձում եմ մի ուղղությամբ տանել, այնտեղ որտեղ ինձ հաջողվում է, հաջողվում է, որտեղ չի հաջողվում, չի հաջողվում։ Բայց ասեմ, որ ես երբեք չեմ ասել, որ մի ցուցակով պիտի գնան, ես դա չեմ համարում օգտակար, որովհետև այդպես գնալու պարագայում վստահ եմ, որ ընդդիմադիր ուժերը ավելի քիչ ձայն կտանեն, ավելի քիչ քվե կտանեն, քան երբ որ 2-3 մեծ ճակատներով մասնակցեն։ Իսկ եթե տարբեր ուժեր են մասնակցում, ովքեր 0.5-ով են սկսելու կամ ավարտելու իրենց արշավը եւ ընտրությունների օրը 0. քանի տասորդական, գիտեք, երևի փորձ ձեռք բերելու համար է։ Զինվորականները, երբ որ չի վնասում, չի վնասի դաշտին։ Իհարկե վնասում է, իհարկե վնասում է։ Իհարկե վնասում է, բայց ինչ անենք։ Ինչ անենք։ Ձեր հետ են կապում այդ մարդկանց։ Դե ինձ հետ, գիտեք, սկսած օրենքով գողերից դուրս եկած տարբեր կուսակցությունների, տարբեր մարդկանցով, ում բարևում եմ, ինձ հետ են կապում։ Դե դա էլ իմ ճակատագիրն է, ես դրան դեմ չեմ, ում ուզում են, թող ինձ հետ կապեն։ Բայց բա համացանցում չեք տեսել այդ ձայնագրությունները եւ այլն, տեսագրությունները, թեև այն ժամանակ ես դեռևս Արցախի ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ էի եւ ոչ թե Հայաստանի պաշտպանության նախարար։ Իսկ երբ որ զինվորականները, նորից եմ ասում, գնում են եւ ստորաբաժանումներ են ստուգում, այն սպաները, ովքեր առաջին անգամ են քննությանը մասնակցում, ասում են պրակտիկա ձեռք բերեց, получил практику, գնահատական չեն նշանակում։ Այնպես որ մի քիչ ներողամիտ եղեք։ Ռոբերտ Քոչարյանին էլ եք ընդդիմադիր համարում եւ ձեր թիմակիցներին կհորդորեք։ Ոնց ընդդիմադիր, իհարկե, բա ընդդիմադիր է, բա ինչ է։ Ձայն տան կամ Սամվել Կարապետյանին կամ Իհարկե, ես շատ շատերից ավելի եմ ցանկանում, որ Հայաստան դաշինքը ոչ միայն հաղթահարի, այլ հեշտությամբ հաղթահարի։ Դա մեր բոլորիս օգուտն է։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե ինձ չընտրեք, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Դուք էլ եք եղել երկրի ղեկավար։ Թշնամին այնքան բարեհամբույր է, որ ասում է, որ օրը որ ժամին է հարձակում գործելու։ Գիտեք, նախ ասեմ, որ բոլոր սոցիոլոգիական հարցումները խոսում են այն մասին, որ մեր բնակչության մեծամասնությունը այն հարցին, թե իշխանափոխության պարագայում ավելանում է պատերազմի վտանգը, թե պակասում, մեծ մասը ասում է պակասում է։ Մի ամբողջական մաս էլ ասում է, որ ոչինչ չի փոխվում։ Այսինքն նրանք, ովքեր ասում են, որ իշխանափոխության պարագայում պատերազմ կլինի, փոքրամասնություն են մեր հասարակության մեջ։ Շանտաժ է դա։ Շանտաժ է դա։ Դե ընտրողների։ Գիտեք, ախր այս մարդկանց գործելակերպը ինչ վատ բառ կա կարող եք բնութագրել։ Շանտաժ է, զրպարտություն է, սուտ է։ Ես ասեցի, չէ, Այս մարդկանց ամենաուժեղ կողմը ամոթ չունենալն է։ Իսկ եթե մարդ ամոթ չունի, նշանակում է ներքին արգելակներ չունի։ Իսկ եթե ներքին արգելակներ չունի, լեզուն առաջ է անգնում, էլի։ Ինֆորմացիան որտեղից իրեն ուղղակի, որ ասում են հենց սեպտեմբերին։ Իրան։ Դե երևի իրանց գործընկերները ասել են, էլի։